Բոլոր մարդիկ ձգտում են իմացության։ Արիստոտելից չեմ խոսում, ուղղակի օրինակն եմ բերում ու կանգ մեր կյանքին։ Համաձայն եմ։ Բայց ինչպիսի իմացության։ Ինչ որակի իմացության։ Իմացության ինչի համար։ Իմացության իմանալու համար, ճշմարտությունը տիրապետելու համար, թե քո ներսի այն ստրուկտուրան, որ դու քո մեջ ստեղծել ես մի համակարգ, մի կարծիք, մի աշխարհայացք, դա ամրապնդելու համար։ Այստեղ է ամենա կարևոր հարցը։ Մարդը, երբ սկսել է առանձնանալ բնությունից, ու այդ ընթացքում, դրանից մի քիչ առաջ, մի քիչ հետո, մարդու համար արտաքին աշխարհը եղել է մի անհայտություն։ Նայում արև, չգիտի ինչի համար է արև, ով է, ինչ է, ոնց է տաքացնում, ոնց եղա, որ տևականորեն հաճախականությամբ լույս է տալիս, կորում է, լույս է տալիս, կորում է, ինչ է կրակը, որտեղից տաքացրեց, ինչի ձմեռ եկավ, փիղը սատկավ, էլ ինչի չի կարողանում ոտքի կանգնի։ Այսինքն մարդը գտնվում է քաոսի մեջ, չէ՞, չիմացությունը քաոսը։ Ներսում պատասխան չունի, չգիտի ինչա, ոնց հարաբերվի մի աշխարհի հետ, որից տեղեկություն ինքը չունի։ Ոնց որ մարդիկ մթից վախենում են, նույնիսկ հոգեկան, հոգևոր մութն է դա։ Ու մարդը պետք է մի բան իմանա, մի ինֆորմացիա իմանա, անկախ դրանից ճիշտ է այդ ինֆորմացիան, սխալ է, ինքը իր համար մի համակարգ պիտի ստեղծի, որ այդ հարցերի պատասխանները այդ համակարգով, համակարգի միջոցով կամ այդ համակարգի մեջ գտնի։ Եվ այդպես առաջանում են միֆոլոգիաները։ Հազար բան, Ռիտա ջան, եթե հարցեր կլինի, խնդրում եմ գրեք, հա Ռիտա ջան, որ սենց մենախոսություն չլինի, այն Արիստոտելի վիդեոները չի, ուղղակի զրուցում։ Որպեսի այդ հոգևոր մթությունից, մտավոր մթությունից ազատվելու համար մարդը կամաց-կամաց ստեղծում է իր միֆոլոգիաները, իր հեքիաթները։ Ինչ է կրակը, չգիտեմ, Ապոլոնին ես շատ գիտեմ ինչն է, ջուրը որտեղից առաջացավ, Տիամաթը, չգիտեմ էլ Տիամատն է թե չէ, այդ միջագետքյան այդ ավանդազրույցներում ենթադրենք, Տիամատի փորը բացեց, չարմյատ ուրիշ աստված, անունը չգիտեմ, այդ անուն հորինեք դրեք, այդ մեջը հեղուկը հելավ լցվեց, դարավ ջուր համաշխարհային օվկիանոս։ Ու այս տարբերակով մարդիկ սկսում են իրենց համար ինֆորմացիոն մի հատ թաղանց ստեղծել, որպեսզի պաշտպանվեն դրա մեջ, այդ խավարից, այդ չիմացությունից, այդ քաոսից սկսեն պաշտպանվել։ Հետո բարդ բաներ իմանալը ստեղ նաև ինձ թվում է ուղեղը դեր ունի։ Շնորհակալություն Ռիտա ջան, ես էլ աշխատում եմ մի քիչ այս հետաքրքիր բաներից խոսանք, այդ քաղաքականություն, քաղաքականություն, այդ խոսում ենք, այլ լավ ենք անում, մեր կյանքն է, մեր կյանքի մի մասն է, բայց մի քիչ հասկանալով էլի, ուղղակի մեջներս կուլտուրա ձևավորենք, մեջներս կուլտուրա ձևավորենք, հարցերին ավելի խորը մտածված նայենք հարցերին։ Ես դրա մասնագետը չեմ, մասնագետներ կան, ուղղակի որ գնում տեսնում եմ մասնագիտական էջերը, մասնագիտական ալիքները չեն նայում, դա մի հատ կատաստրոֆ է, դա մի հատ աղետ է։ Այո, ես այս ռեկլամը անում եմ, այսօր ասել եմ, մի հատ էլ եմ ասում, Բուն TV ալիքը, ինձ համար դա մի հատ վերին գաղափարի ալիք չի, բայց Հայաստանի մակարդակով ինքը մտ վերին գաղափար է, ես մտնում եմ այնտեղ, տեսնում եմ իրանց լայքերի քանակը, այդ մտնողելու ինչքան էլ մարդիկ դիտու, դիտումների քանակը, մտ կատաստրոֆ է էլի, աստուց գոհեմ, դիտամ 7 մոն վառեմ, որ Հայաստան պետությունը գոյություն ունի։ Ես Արիստոտելից որ խոսում եմ, ես Արիստոտելի մասնակետ չեմ, դրա համար մարդիկ գնում են, սովորում են, դասախոսում են,
Ուղղակի չեմ տեսնում, ասենք ամբողջական ինֆորմացիա, լավ մասնագետ ունենք Աշոտ Ոսկանյան, ունի տենց տեսանյութերի շարան ունի արևմտյան փիլիսոփայության մասին, Արիստոտելին չգիտեմ մի քանի րոպե տված, ի թող այդ մասնագետները խոսեն, ես չխոսեմ, ես դիլետանտ եմ, ես ամենաշատը կարող եմ պոպուլարիզացնել, հանրայնացնել դա։ Հիմա եթե ինչ-որ մարդիկ կարող են ասել, դու դիլետանտ ես, իրը ես դիլետանտ եմ, ես ասում եմ, ես մասնագետը չեմ, ես թող մասնագետներն անեն, ես ուրախ կլինեմ։ Գիտեք ինչ կամ եմ միջև Արիստոտելից խոսելը, գիտեք ինչ կամ եմ տենց հղումներ դրել, գիտեք բանատեղ չեն դնում, բայց օտար լեզուներով էլ իհարկե, հայերենով չկա։ Ինչից էի խոսում, անկախ խոսել, խոսքով մոռացա, դու ոչինչ, ինչ այլը շփվում ենք։ Ա, մարդիկ հորինում են իրենց միֆերը, այդ միֆական այդ աշխարհում, այդ հայացքների տակ, այդ աբալոճկա, թաղանտ, այդ թաղանտի տակ, մարդ իրեն հարմար է զգում, թե ջայն ամեն հերներ անիծած, թե ասենք ինքը կամ ճիշտ ինֆորմացիա չունի, հետո ուղեղը։ Սա ապացուցված բան չի, սա իմ շատ, այստեղ արդեն շատ ոչ պրոֆեսիոնալ, շատ դիլետանտ իմ կարծիքն է։ Ուղեղը մեծ ռեսուրսներ չխլելու համար, ջուր է ծախսում մտածելուց, վիտամիններ է ծախսում, չգիտեմ, էներգիա է ծախսում, ժամանակ է ծախսում, ուղեղը մարդու այդ ներքնաշխարհ է, չգիտեմ, այդ միջուկ, այդ գիտակցական ինչ-որ այդ միջուկը մարդու վազում է հեշտ պատասխաններին, որպեսզի շատ չմտածի, ռեսուրսներ է խնայում։ Այս պատճառներով է ինձ թվում, որ մարդիկ վազում են հեշտ ինֆորմացիային, վազել են հեշտ ինֆորմացիային, դյուրամարս ինֆորմացիային, ու պլյուս դրա, այսօր երբ ահռելի քանակի ինֆորմացիա կա, գալիս է, չես էլ հասցնի հեռուստատեսությանը, տեսությանը չես հասցնի, սոցիալական կայքերին չես հասցնի, ոչ մի բանի չես հասցնի, մարդիկ արդեն վազում են, հեշտ են կարճ տողերով, ամպագորգոր բառերով ինֆորմացիային, ու մենք վիավորական բան եմ ասում, բայց մոտիկ ալեգորիա է, մենք ոնց որ անասունի առաջ խոտ լցնեն, կերար, ինչ լավ է, այդ ձևի դյուրամարս ինֆորմացիան, որ այսօր լցնում է, տեն ու տեսնում ենք, որ դուրը գալիս է, քո քաղաքական հայացքների դա համակնում է, քո կոնկրետ է, ինչ-որ մեկին չեմ ասում, ընդհանրապես, լավ ինձ, տեսնում են, քաղաքական հայացքներից հետ բռնում է, այդ ինֆորմացիան է տալիս, հեն էլ անիծած, թե պրոֆեսիոնալ չի, կիսապրաչի մեջ ահագին թերություններ չկա, խախուտ հիմնավորված, խախուտ հիմքերի վրա չի, քո կրոնական հայացքների հետ բռնում, տալիս են, քո ընտանյական ստատուսների մասին է, ենթադրեն, կիսուրը արսին չի սիրում, խոսք է օրինակ, չեմ մտնում ուրիշ ընտանիք, օրինակ եմ բերում, վերջ, մի հատ հաղորդում կինո ֆիլմ վատ հարցերի մասին, ա, կիսուրի համար էդի մատ երանություն է, մեկը մի ուժեղ Փաշինյանական է, խոսք ունեք, ուժեղ են ինքնամոռացները կան, չէ, որ իրենց ընտանիքը թողել, դիլետանտ ինֆորմացիա ինքնավոր Փաշինյանին գովեն, վսյո, գնաս, դարձին աստված, հակառակը Փաշինյանին դեմ է, ինչ աղբու ասես կլցնեն, ու մարդիկ վազում են դյուրամարս ինֆորմացիայի, հիմա ուր կտանի սա, ես չգիտեմ, իմ կարծիքով հնարավոր է մեկ լավ ճանապարհ, այս դեգրադացիա գնալով, մարդիկ ես հիմար ինֆորմացիան եպ շատանում է, շատ է շատանում, ինֆորմացիա տվողներն են շատանում, ասենք ես TikTok բան սենց, մարդիկ ձանձրանան այս ապուշություններից, ձանձրանան, էլի սկսեն միտք մանգալ, հոգևոր, մտավոր, զգացմունքներ տվող ինչ-որ արժեքներ մանգան, հնարավոր է գնա դեպի իջնենք, հասնենք այդ դեգրադացիայի այդ ամենացածր նվաստ այդ կետին, էլի սկսենք բարձրանալ, բայց այստեղ մի հատ մտահոգություն ես ունեմ, համակարգերը իրենք իրենց չեն վերականգնվում, ասենք եթե հույսներս դնենք մեկ այդ համակարգը դեգրադացվի, ինքն իրան ուղղվի, արտաքին ազդակներ են պետք, ինքն իրեն համակարգը լիճ, ճահիճ կլինի, ճահիճ ինքն իրեն չի մաքրվում, դառնում լիճ, դա էի ուզում ասել, ասենք մամրակալվող լիճը ինքն իրեն սևան ինքն իրեն չի կարող մաքրվել, եթե արտաքին ազդակներ չլինեն, հիմա դա մարդածին ազդակ կլինի, բնական ազդակը, բնական կողքից այդ բաներ կլինեն, դրա համար նաև պետք է կողքից էլ միշտ ազդակներ տալ, որ հակառակ ընթացքը գնա այդ դեգրադացիայի։ Հա, ինչից էի ասում, մարդը
Մարդը ընկնում է մի ֆեն արդեն ինքը հորինել է, հեքիաթները հորինել է մարդը։ Մի հատ հսկայական էս ինչի աստվածն նրա ասամ նիմֆեր բաներ էդ ինչ են ասում։ Նու արդեն էլ մտքիցս թռավ։ Հազարավոր աստվածներ էս են հորինել, հորինել ահռելի միֆոլոգիան մարդը հորինել է։ Բայց կյանքում ինձ հարցեր են գալիս, միֆերը չեն կարողանում։ Համի կեն են հունական միֆեր, հայկական միֆեր, Վահագնը մեր կամ իրենց հույների, չգիտեմ, Ապոլոն, այդ հարցերի չի կարողանում պատասխան տալ։ Այստեղ արդեն մարդկության մեջ կասկած է առաջանում դեպի իրենց միֆոլոգիան, դեպի իրենց ունեցածը։ Հույները բախտը բերես կամ չբերես, չեմ տարբեր գնահատականներ կարող եք տալ, այդ միֆից լոգոսին անցումը սկսեց հունաստանում։ Միֆերի սկսեցին կասկածել, փիլիսոփայության համար ճանապարհ բացվեց, բայց այնպես չնայած միանգամից միֆերից հրաժարվեցին։ Ու այնտեղ բացեց քրիստոնության ճանապարհը։ Քրիստոնության ճանապարհներ ո՞րն էր։ Անտիկ աշխարհի միտքը հավերժական կյանք չէր խոստանում։ Գոնե էս մեր բազմաստված, ես չգիտեմ, Հնդկաստանում ինչ, չնայած Հնդկաստանում շատ հարուստներական տարբեր համակարգներ ունեցել, գոնե մեզ մոտ հավերժ կյանք չի խոսք տվել։ Մարդ ասել էր, էս ամեն ինչը իզուր է, բա ապրում եմ, որ մի օր մեռնեմ, այդ համար ոչ մի բան չլինեմ։ Արիստոտելի փիլիսոփայությունը սենց ասում, ասում է մարդը ամենամարդու ամենաբարձր տեսակը փիլիսոփան է, այն էլ իր կյանքի մեջ կարող է մի քանի անգամ առնչվի աստվածայինին, բարձրագույն բլագոյե, ոնց ասեմ հայերեն, բարձրագույն բարիքին, վերջ, դրանից երջանիկ լինի դրանով մարդը, ու վերջ։ Ի գալիս է քրիստոնեությունը, որը հավերժական կյանք է խոս տալիս, հավերժականություն է խոս տալիս, արդեն պիտի անցնեն քրիստոնությանը։ Բայց թեմայի շեղվից ինչ անցա քրիստոնությանը, չգիտեմ։ Քրիստոնության սկզբում, լավ, անցել եմ քրիստոնությունից, կխոսենք մի քիչ էլ քրիստոնության նախնական փուլում, ասենք քաղկեդոնական ժողովի այս կողմի, որոնք հետո դարձան կաթոլիկներ, պրոտեստանտներ կամ ուղափառներ, ես դավանաբանությունից այնտեղ շատ ուժեղ չեմ, մերը չգիտեմ, ինչքան գիտեմ, մենք էլ ենք այդ կողմում, հետո կաթոլիկներ ուղափառները բաժանվեցին, այն օֆիցիալ հռոմեական բյուզանդական կայսրության այդ եկեղեցին, որ կար, հռոմեական, ասենք բյուզանդական հետո եղավ, ինք իր ուղով գնում էր, հորինված, հա, հորինված միֆերի մասին էր։ Տեսեք, սուտը, հա, անցնեմ այդ թեմայի, սուտը ինքն իրան հարթում է ճշմարտության ճանապարհը, անցնեմ դրան, դա այն սկզբից մտքից չէր, բայց դա ասեմ, մարդը հորինում է սուտ, այդ միֆերը, միֆերի վրա զարգանում է արվեստ, գրականություն, երաժշտություն, այն շամանական պարզունակ պարերի փոխարեն գալիս է արդեն այլ մակարդակի պար, չէ, այլ մակարդակի թատրոն է արդեն գալիս, դրամատուրգիա, կոմեդիա, մարդ արդեն զարգանում է, մարդուն արդեն պետք է պետություն, ավելի զարգացած պետություն, այսինքն կը միֆերով, այդ ստերով իրեն զարգացրեց, իր շուրջ արեստ, արվեստի այդ աշխարհը ստեղծեց, ուղեղը զարգացավ, հիմա ավելի ռեալ ինֆորմացիա է ուզում, ավելի ռեալ ինֆորմացիա է, արդեն դառնում է, գնում է, դիմում է դեպի գիտությանը, փիլիսոփայությունից գիտությունն անջատում են, չէ, հեքիաթներ, հեքիաթը, սուտը զարգացրեց, զարգացավ, եւ մարդուն բերեց մի աստիճանի, որ ինքը իրեն մերժելով, սուտը ինքը իրեն մերժելով, մարդու դառնում է դեպի ճշմարիտ, ռեալ գիտելիքների, ճշմարիտ, համընդհանուր ճշմարիտ, չեմ ասում, ես չեմ ասում աստվածային այս կամ այն կամ, չէ, ես մեր իրական ռեալ այս կյանքում, որը մենք շոշափում ենք մեր սկայարաններով, գալիս է այդ փուլը, մոդեռն շրջանը, մոդեռն գիտությունը զարգանում է, մարդիկ հույս ունեն, թե հեսա գիտությունը զարգացավ, ամեն ինչ իր հունով կետա, այդ հույսով ապրել մի քանի հարյուր տարի մարդկությունը, այդ հույսով ապրել է, կամաց կամաց եկան, էլեկտրականությունը գտան, չգիտեմ, շոգեքարշ, մոգեքարշ, հետո էլեկտրականություն, ատոմ ճեղքեցին, այս ատոմային էներգիան ստեղծում ենք, տեսեք, այսինքն շոկոլատի կյանք ենք ունենում, մեկ էլ հոպ մի հատ ատոմային բոմբ տարանքեցին Նագասակի Հիրոսիմայի վրա, հիվանդություններ առաջացան, կարող այլ լաբորատորիաներում ստեղծում են, հնարավոր է, շատ հնարավոր է, որ չեն էլ ստեղծում, ուղղակի մարդը մոտեցել է մարդուն, այսօրվա մի հատ սուպերմարկետում այն թվերի մի գավառի ժողովուրդը հանդիպում, գնում տեսնում, իար գալիս են, մտնում ես խոշոր քաղաքների մետրո, մի քաղաքի ժողովուրդ կա,
Ասենք դրանից սկսեցին հիվանդությունները ավելի շատ տարածվել, այս մեր հիվանդությունները, բաները։ Մարդը շատ մարդ է տեսնում եւ տեսողապես, եւ մտնում ես ինտերնետ, հազար օկի տեսնում ես, չգիտի ում հետ շփվի, որ մեկ հետ շփվի, հետո իրեն զբաղվում շատ է, սկսում են մարդիկ իրար հետ քիչ շփվել արդեն։ Այս զարգացումը իր հետ բերեց պրոբլեմներ։ Ու այս զարգացումը ես գիտությունը, ես գիտ, հիմա զարգացածած նոր միֆեր են ստեղծում։ Մասոնների մասին միֆեր։ Էլ չեն ուզում երկար բարակ մտածել, մասոնեն են մեղավոր։ Ինչ պրոբլեմ կա, մասոնեն են մեղավոր։ Դավաճաներ կան, ազգի թշնամիներ կան, էս կան, այն կան, այն կան, այդ միլիոնները պահելու համար հիմա նոր միֆերի դարաշրջան։ Նոր միֆերի դարաշրջան ենք ապրում, որովհետև ինչպես ամենասկզբում ասացի, այսօր նորմալ ինֆորմացիա ստանալը դժվար է։ Նույնիսկ միայն ժամանակի առումով, մարդը կամ ժամանակ չունի, մարդը եթե նստի մի հատ խելացի լուրջ բան կարդա, իմ հետ էլ է դեն շատ դրնում, ժամանակ չունես, արդեն դեր ես հազարած ես բաներ ակալացնես, կատերը ինչ կա, գնացիր էսի տեսային, ծրվում ես ու չես կենտրոնանում, մենք էլ այսօր դժվար ենք կենտրոնանում։ Առաջ եթե մարդկանց ուշադրությունը շատ քիչ բաներ են շեղել, կարողացել են կենտրոնանալ ինձ աշխատանքի վրա, ես կրթության վրա, իրաց ընտանիքի վրա, փոքր է եղել, իսկ հիմա ինչ ասես կա, ծրվում ոչ մի բանի վրա չեն կարողանում կենտրոնանալ մարդիկ։ Այսօրվա միֆերն արդեն մի քիչ ուրիշ ձևի միֆեր են, էլի մենք գնում ենք այս միֆերի շրջանը, ոչ թե գնում ենք, արդեն գնացել ենք, պոստմոդեռնը, մոդեռն շրջանը է, դիմ ասած է, գիտությունը զարգացավ, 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 բայց մարդը չերջանկացավ, առաջացավ պոստմոդեռնը, հիմա էլի մետամոդեռն, հիմա էլ տրանսգումանիզմ, տրանսհումանիզմ, մի խոսքով, բայց այդ դեգրադացիաների շրջանում է, այդ զարգացման միշտ էլի գտնվում է մի հատ, ասենք, էլիտար մտածողների, իրոք էլիտար մարդկանց մի թեկուզ շատ քիչ քանակ, որոնք իրենց առողջ մտածելակերպով, իրենց առողջ մտքերով միշտ մարդկանց փարոսի պես մարդկանց լույս են տալի, ուղղակի հարց է, մենք ուզում ենք տեսնել իրանց, թե չէ։ Ես նայում եմ, ես մարդկանց ընկնում, փնտրում, ման եմ գալիս Հայաստանում, Հայաստանի մակարդակով կան տենց մարդիկ, աշխարհի մակարդակով, աշխարհի մակարդակով կան, ես օրինակ փնտրում, ման եմ գալիս տենց մարդկանց գտնում եմ, որ միշտ մեզի միտք, ռացիոնալ միտք ուղեղ են տալիս, ինքս էլ շատ իմ մեջ նստում, տալիս առնում, ես ինչի սենց էլ ավենի, բա ոնց կլիներ։ Իսկ եթե հետևենք այսօրվա կյանքին, այսօրվա կյանքը մեզ ոնց որ գոմի մեջ խոտ տան, կովիդ են, ոնց որ չէ, կովին կոմբիկեր չեն տալիս, խոզին ոնց որ կոմբիկեր տան, տենց ինֆորմացիա տալիս է, քեզի հաճելի է, վսյո գնա կեր, կեր ու բավարարվի դրանով, ինչ ես սիրում, քաղաքականապես ում կոմից ես, այի կոմից ես, արի այի համար հաճելի բաներ կտամ, որ քո հոգին բավարարվի, դու հոգեբան բավականություն ստանաս, վայ իմ այականների խմբի համար լավ այդ ոհմակային մտածելակերպը, բայց ես բ խմբի համար քեզի կորում կտամ, ոչ պրոֆեսիոնալ, ոչ պրոֆեսիոնալ էլ պետք է, չեմ ասում ամեն ինչ ասեն զարգացած, ու ամբողջ օրը չենք նստի ընդհանրեն կլասիկ երաժշտություն լսենք, չէ չի լինի, ասենք մարդը թեթև բաներ էլ ուզում, բայց դու միշտ պետք է համամասնություն ունենաս քո մեջ, մարդը նստավ ասենք այնքան հասարակ բաներ կան, դուրս գալիս է, երգողներ կան, մարդը կյացի ձևեր չեն տապում, այնպես բաս հասարակ երգում են, ես այնպես մեծ հաճույքով լսում եմ դες բաներ, հասարակ նստեն երկեն առանց ձևեր թափելու, առանց իրանց կոտրատելու, դա էլ է պետք, ուղղակի ամեն ինչ իր չափով, որ դու երբեք իրականությունից չկտրվես, ոչ այս ռեալ իրականությունից կտրվես, ոչ էլ կտրվես այն իրականությունից, որ կա ռեալ ինֆորմացիա, ճիշտ ինֆորմացիա, դրա թելն էլ ձեռքդ բաց չթողես, մնասես այս իրականության մեջ, շատ տեղերում, շատ թերություններով իրականության մեջ։ Եթե կառաջարկեք մի բան ընկերներ ջան, ուղղակի մենակ եմ խոսում, դե եկեք իրարից զրուցենք, կամ մի բան առաջարկեք, չէ, անջատեմ ձեզ, բարի գիշեր ասեմ երևի։ Հա, չեք առաջարկում, դե լավ եղեք, ինչ ասեմ, բարի գիշեր ձեզ։